Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովի համատեղ գործունեության մասին կանոնակարգը լիարժեք համապատասխանում է Հայաստանի պետական շահերին։ Ազգային ժողովում կառավարության այդ հարց ու պատասխանի ընթացքում հայտարարեց Հայաստանի վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը նշեց, անվտանգային ոլորտում Հայաստանի ռազմավարությունների հիմքը լեգիտիմությունն է եւ կանոնադրությամբ արձանագրվել են Հայաստանի լեգիտիմ տարածքների սահմանների սահմանազատման սկզբունքները, որոնք էլ պետք է կյանքի կոչվեն։ Պարզ է, որ եւ Հայաստանի ներսում, եւ Հայաստանից դուրս կլինեն տեսակետներ, կարծիքներ, կլինեն որոշակի մտածված գործողություններ մեր ռազմավարությունից շեղելու համար։ Մենք այդ ռազմավարությունից չենք շեղվելու, բայց միևնույն ժամանակ նաև հաշվի ենք առնելու, լսելու ենք բոլոր հնարավոր արգումենտները, բոլոր հնարավոր մտահոգությունները, բայց նաև պիտի արձանագրեմ, որ այդ մտահոգությունները հասցեագրելու բոլոր մեխանիզմները վավերացրած կանոնակարգը նախատեսում է, եւ ընդհանուր առմամբ պիտի արձանագրեմ նաեւ, որ կանոնակարգում սահմանված է ոչ միայն հատվածական սահմանազատման հնարավորություն, այլև սահմանազատման գործընթացը ըստ էության ավարտվում է ամբողջական սահմանազատման գործընթացով։ Այսինքն, եւ ուրիշ կերպ չի էլ կարող լինել, որովհետեւ ամեն հատված պետք է սահմանազատվի, այդ սահմանազատումը պետք է արձանագրվի որևէ կերպ և հետագա պրոցեսները իրականացնելու համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հավելեց, Տավուշի մարզի Կիրանցի հատվածում իրականացված գործընթացը արդեն իսկ մեծ հաջողություն է համարում առաջին հերթին անվտանգային ոլորտում։ Հիշում եք, բոլորը ասում էին, թե ինչպես են երեխաները դպրոց գնալու Տավուշի մարզի Կիրանց գյուղում, երեխաները Տավուշի մարզի Կիրանց գյուղում դպրոց գնում են հաճույքով, անվտանգության զգացումով, և Կիրանցում դպրոց գնալը վերջին 35 տարում ավելի անվտանգ չի եղել, քան այսօր է, և մենք այս խնդրի լուծումը ուզում ենք շարունակել, այս իրադրությունը ուզում ենք ստեղծել Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանամերձ բնակավայրերում։ Պատգամավոր Լևոն Քոչարյանը հետաքրքրվեց, ինչ երաշխիքներ կան, որ եթե հայ զինվորը հետ քաշվի օրինակ Տիգրանաշենից, հետո երբ հերթը հասնի Ջերմուկին, Ադրբեջանը չի խաթարի գործընթացը։ Ես հասկանում եմ, որ գուցե Կիկոսի մահը այն քիչ գրքերից է, որոնք դուք կարդացել եք, բայց կանոնակարգում նման ձեր նկարագրած մեխանիզմները ամենևին էլ այդպեսին չեն։ Եվ պետք չի ամեն անգամ, էլ եմ ասում, Կիկոսի մահի սցենարները, որ գնացին մարդի, ունեցավ որդի, Կիկոս գլխակը պոպոս, վեր լավ ծառին, վեր ընկավ քարին, վայ Կիկոս ջան, այսինքն մենք իրականացրել ենք թափանցիկ գործընթաց, և այն, որ դուք նկարագրում եք կանոնակարգում, այդ ամեն ինչը, դա ձեր մեկնաբանությունն է, որը ձեր մեկնաբանությունն է, բայց կա ի վերջո կանոնակարգի տեքստ, որը հրապարակային է, և որը լիարժեք համապատասխանում է Հայաստանի Հանրապետության պետական շահերին, և մենք շարունակելու ենք հետապնդել այդ պետական շահերը համաձայն նախկինում իմ ցույց տված տրամաբանության։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը նկատեց. Ադրբեջանի նախագահը Հայաստանին մեղադրել է խաղաղության գործընթացը ձգձգելու և խաղաղություն չցանկանալու համար։ Արտաքին գործերի նախարարը նշեց, առաջին դեպքը չէ, որ պաշտոնական Բաքուն ոչ կառուցողական հռետորաբանություն է ցուցաբերում։ Ադրբեջանական կողմին կոչարեց ավելի կառուցողական ներգրավել բանակցություններում։ Արարատ Միրզոյանն այս համատեքստում դարձյալ արձանագրեց այսօր ընդունված կանոնակարգի կարևորությունը։ Ունենք արդեն պատմության մեջ առաջին իրավական փաստաթուղթը, կնքված երկրների միջև, և այդ փաստաթուղթը արդեն հիմք է դնում և որոշակի շատ հստակ պատկերացում է տալիս երկու երկրների կողմից միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման մասին և նաև հետագա կոնկրետ սահմանների մասին և հետագա սահմանազատման մասին։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարն առադարձավ 3+3 տարածաշրջանային ձևաչափը եւս Հայաստան-Ադրբեջան բանակցությունների հարթակ դարձնելու վերաբերյալ խոսակցություններին։ Նշեց, նման առաջարկ չի ընկել, իսկ եթե լինի, Հայաստանը նպատակահարմար չի գտնի դրական արձագանքել։ Մենք Ադրբեջանի հետ ունենք մեր երկկողմ բանակցությունների ձևաչափը, ընդ որում բոլոր ուղղություններով եւ սահմանազատման եւ խաղաղության պայմանագրի շուրջ եւ հարաբերությունների կարգավորման։ Եվ այլ բան, որ
տարբեր, ինչպես տարբեր բազմակող միջոցառումների ընթացքում, օրինակ, չգիտեմ, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեա, որևէ այլ ՀՀԿ նախարարական եւ այլ, այնպես էլ 3+3-ին տարբեր երկրների նախարարները օգտագործում են այդ առիթը միաժամանակ միտեղ լինելու եւ իրենց երկկողմ հանդիպումները եւ բանակցություններ եւս ունենում են։ Այս անգամ մենք էլ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ բացառություն չենք, մենք ունեցանք մեր բանակցությունների հերթական ռաունդը, մենք կենտրոնացանք խաղաղության պայմանագրի տեքստի վրա, փորձեցինք էլի դրական զարգացում ապահովել եւ մոտեցնել հնարավոր շուտափույթ պայմանագրի կնքումը։ Ստամբուլում կայացած նախարարական հանդիպմանը Արարատ Միրզոյանը երկխոսություն է ունեցել նաև Թուրքիայի իր գործընկերոջ հետ։ Այս ուղղությամբ Միրզոյանը շոշափելի առաջընթաց է նկատում։ Պայթում եւ օթային տարածքից օգտվելու եւ այլ հարցերում եւ կան որոշակի վստահության համապնդող միջոցառումներ, որոնք մենք պլանավորում ենք համատեղ անել։ Իհարկե մենք ունենք պայմանավորվածություն եւ այդ պայմանավորվածության համաձայն սահմանը պետք է մասնակի գոնե բաց լիներ, հիշում եք կատեգորիաներում համար, ցավոք այժմ դա դեռ իրականություն չի, բայց մենք կաշխատենք այդ ուղությամբ։ Վերադառնալով անվտանգության եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների թեմային, քաղ պայմանագրից Լիլիթ Մինասյանը հետաքրքրվեց, ինչ գործընթաց կա սահմանին տեղակայված Եվրոպական միության առաքելության մանդատի երկարաձգման հարցով։ Արարատ Միրզոյանի խոսքով Եվրոպական միությունը լրջորեն դիտարկում է այն։ Քանի դեռ մենք չունենք ստորագրված, վավերացված խաղաղության պայմանագիր Ադրբեջանի հետ, քանի դեռ մենք չունենք առաջ գնացող, եթե չասեմ ավարտված սահմանազատման գործընթաց եւ կայունություն, երկարատև խաղաղություն, քանի դեռ մեր հարաբերությունները կարգավորված չեն եւ դեռ կան խնդիրներ, մենք ունենք մտավախություններ, գիտեք, Ադրբեջանի հավանական գործողությունների վերաբերյալ եւ ըստ այդմ էլ մենք ունենք կարիք չեզոք երրորդ կողմի, ինչպիսին է Եվրոպական միության դիտորդական առաքելությունը, այդ չեզոք երրորդ կողմի օբյեկտիվ գնահատականներին, սահմանի երկայնքով մշտադիտարկմանը եւ բոլոր տեսակի նաեւ կեղծ հրապարակումների, կեղծ լուրերի փարատմանը։ Հայաստան խմբակցությունից Լիլիթ Գալստյանը, առադառնալով նոյեմբերին Բաքվում կայանալի COP29 կլիմայական գագաթնաժողովին, հետաքրքրվեց, արդյոք Հայաստանը պատրաստվում է հանդես գալ Բաքվում պահվող բոլոր անձանց վերադարձնելու պահանջով։ Նիկոլ Փաշինյանը նշեց, գերեվարված անձանց հարցը բարձրացվում է բոլոր աշխատանքային քննարկումների ու հանդիպումների ընթացքում։ Առադառնալով գագաթնաժողովին, ընդգծեց, այն լավ առիթ է ուշադրություն կենտրոնացնելու տարածաշրջանում առկա եւ հրատապ խնդիրների, այդ թվում խաղաղության գործընթացի վրա։ Ձեր հարցի մեջ էլ տենց զուգահեռ ակնարկը, որ տեսեք, Հայաստանը համաձայնվել է, որ COP29-ը Բաքվում տեղի ունենա։ Իսկ որ Հայաստանը համաձայնվել է, որպեսզի Հայաստան վերադառնան 32 գերեվարված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, դուք չգիտեմ ինչի այդ մասը բաց թողեցիք։ Արտաքին քաղաքականության թեմայի շրջանակում պատգամավոր Շիրակ Թորոսյանը վարչապետին հարց ուղղեց Կազանում կայանալիք BRICS գագաթնաժողովի մասին, որին մասնակցելու է նաև Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը վերահաստատեց, մեր երկիրը որդեգրել է բալանսավորված արտաքին քաղաքականության մոդելը եւ տարբեր հարթակներում ներկա գտնվելն ու Հայաստանի տեսակետներն ու դիրքորոշումները կիսելը միջազգային գործընկերների հետ շատ կարեւոր է։ BRICS-ի ընթացիկ գագաթնաժողովը վերաբերվում է, ինչպես ձևակերպված է, գլոբալ հարավի խնդիրներին եւ կարծում եմ այդ օրակարգը ուղիղ առնչվում է նաեւ Հայաստանի Հանրապետությանը եւ ըստ էության կարծում եմ մենք խնդիր ունենք եւ կարեւոր հնարավորություն է մեզ համար այդ թվում խաղաղության խաչմերուկ նախագիծը ներկայացնելու համար, որովհետեւ գիտեք եւ դա ասում եմ հաճույքով, որ ակնհայտ է, որ միջազգային հանրության շրջանում խաղաղության խաչմերուկի նկատմամբ հետաքրքրությունը աճում է կայուն ձևով եւ նման հարթակները իհարկե կարեւոր են մեր ասելիքը ասելու համար եւ իհարկե ամենակարևոր շարժառիթը սա է, բայց ոչ պակաս կարևոր շարժառիթ է, որ հրավեր եմ ստացել Ռուսաստանի Դաշնության նախագահի ծանձամբ եւ ընդունել եմ այդ հրավերը եւ կարծում եմ այնտեղ գտնվելը կարևոր է Հայաստանի Հանրապետության համար։ Եվ վերջերս ես նաև Նյու Յորքում էի, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան էի մասնակցում, Ֆրանկոֆոնիայի գագաթաժողովին մասնակցեցի եւ կարծում եմ, որ այս տարբեր հարթակներում Հայաստանի շփումները, տեսակետները կիսելը եւ նաեւ գնահատականներ լսելը ոչ միայն մեր տարածաշրջանի, այլեւ գլոբալ զարգացումների մասին շատ կարեւոր է, որովհետեւ այդ տեղեկատվությունը մեզ օգնում է ավելի
ճշգրիտ կողմնորոշվել ժամանակակից չափազանց բարդ աշխարհում։ Արարատ Միրզոյանն էլ անդրադարձավ հոկտեմբերի 7-ին կայացած ԱՊՀ արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը պարզաբանեց, թե ինչու Հայաստանը չի միացել նիստի արդյունքներով ընդունված Եվրասիայում անվտանգության ապահովման սկզբունքների և միջազգային հարաբերություններում միակողմանի միջոցների անթույլատրելիության վերաբերյալ հայտարարություններին։ Մենք առաջարկել ենք ձևակերպումներ, որոնք տեղ չեն գտել այդ հայտարարություններում և հակառակ այդ հայտարարություններում կարող են ձևակերպումներ, որոնք մեզ համար ընդունելի չեն եղել։ Եվ քննարկումների վերջնարդյունքում մենք որոշել ենք չմիանալ այդ հայտարարություններին։ Հարց ու պատասխանի ընթացքում պատգամավորների հարցերը վերաբերում էին նաև արդարադատության ոլորտին, Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարին։ Ձեր իշխանության գալու առաջին իսկ օրվանից խոսում էր կոռուպցիայի դեմ անզիջում պայքարի մասին, բայց այսօր մենք տեսնում ենք, որ այդ կոռուպցիան որևէ միտեղ չի անհետացել և ընդհակառակը քանի գնում ավելի է խորանում։ Անկեղծ ասած, զարմանքից չափ ու սահման չկա, բայց քան բան ասցի կիրանցի մասին, ոսկեպարի մասին, սահմանազատման մասին, փաստորեն всё պրծակ է, 5 ամիս է, երբ գալիս եմ ստեղ երկու ձեռով, բանով, ոտով, ժողովուրդ ջան, փողոցում, բանում ու եթերում, ուղի եթերում ուղի եթեր պահանջելով, հետո ընդեղի ուղի եթերից ընդեղ ուղի եթեր պահանջելով, կիրանց է էս, պաստորն կարծագանք եմ, պաստորն էլ, հա, ես պտի հիշեցնեմ, որ Գառնիկ ջան, դու կիրանցի թեման ես, ես ինչ տրանսֆորմացիա արդեն, հիմա անցում կատարեցին կոռուպցիա։ Շատ լավ, մի այդ արձանագրենք մի բան, որ այսքան ասացի այդ կապված, պաստորեն այդքան բան ասացի, ուրեմն ամենահետաքրքիր թեման հիմա կոռուպցիան է։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Դանելյան, եւ ասեմ, որ ինքս հրապարակային եւ ոչ հրապարակային բազմիցս եւ տարբեր առիթներով ասել եմ, որ դժգոհ եմ Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետությունից և կարծում եմ, որ մենք պետք է այս հարցում առավել հետևողական լինենք, որպեսզի ունենանք գործում մեխանիզմներ, բայց նաև պիտի իմ համոզմունքը արտահայտեմ այն մասին, որ ինչը էլի ասել եմ, որ կարծում եմ, մենք շատ հարցերում արդեն սպառել ենք այն փուլը, որ միայն քաղաքական կամքով կարող ենք արդյունքներ արձանագրել։ Վարչապետը վերահաստատեց, կոռուպցիայի հետ կոմպրոմիս չեն ունեցել, չունեն և չեն ունենա։ Նիկոլայ Ավետիսյան, Լուրեր։